բայց բեմը զիջեցի, բայց չթողեցի։ Երգս իմ հետ տարա այնտեղ, ուր իրական երգերն են ծնվում, պատերազմի դաշտ։ Այն ամենը, ինչ տեսել էի մարտաֆիլմերում, Արցախյան առաջին պատերազմի մասին պատմող տեսանյութերում, հորս ու մորս պատմածներում, ընտանիքի կորստի մատյաններում, այդ բոլորին ներկա եղա հոգով, սրտով, աչքերով ու էությամբ։ Ամենը, ինչ կապված էր հայրենիքի, հողի, զենքի, վրեժի հետ, ապրեցի իմ իրական կյանքում։ Ինձ էլ բախտ վիճակվեց զենք վերցնել ու կանգնել հողիս վրա ոտք դրած մարդկության չարիք թուրքի դեմ։ Հայոց հողը սիրեցի ծնողիցս առավել, որի համար երբեք չեմ զղջացել ու չեմ զղջա։ Մեկնեցի մարտի դաշտ, հույս ունենալով թուրք սպանելով, մեղմել դարերով եկած վրեժի ծարավը։ Երբեք չէի պատկերացնի, որ վաղուց անցյալ դարձածը նորէն կկրկնվի, ու դա կտեսնեմ արդեն նաև ես։ Երևի սա էլ էր փորձություն, որը դեռևս իր վերջնակետին չեմ հասցրել։